Ախտալախոշորացված համայնքի ավականին գումարեց Անդրանիկ Նիստը, օրակարգում ներառված էր 8 հարց, նիստին ներկային ավականու բոլոր 11 անդամները։ Առաջին նիստին ներկա գտնվեց նաև փոխմարզպետ Արսեն Դարփինյանը, մարզպետանի աշխատակազմի թիմ վարչության ղեկավարն ու բաժնի մասնագետները։ Նորընտիր ավականու անդամներին նախ շնորհավորեց փոխմարզպետ Դարփինյանը, մաղթելով բեղուն գործունեություն։ Դուք պետք է ոչ թե գաք ժամանակ անցկացնելու համար ձեր բարձրացնել կամ դեմի կամ կողմ գնաք, այլ պետք շատ ակտիվ աշխատեք։ Բոլոր ծրագրերի պետք ունենաք ակտիվ մասնակցություն նաև նախաձեռնողը։ Առաջին հարցով էլ հաստատվեց նիստի օրակարգապահ համայնքի ավականին ընդունեց գործունեության կանոնակարգը։ Օրակարգի երրորդ հարցով ավականին հաստատեց Ախթալա համայնքի կազմում ընդգրկված բնակավայրերի վարչական ղեկավարների նստավայրերը։ Նստավայրերը 4-ն են՝ Նեղոց, Մեծայրում, Ճոճկան և Շամլուխ համայնքներում։ Օրակարգի մյուս հարցն էլ Ախթալայի համայնքապետարանի աշխատակազմի համայնքային կառավարման հիմնարկ հիմնադրելու մասին էր, ըստ հաջորդ հարցին՝ նորաստեղծ հիմնարկի կանոնադրությունը հաստատելու մասին։ Ախթալայի համայնքապետարանի աշխատակազմը 33.5 միավոր հաստիկ ունենա։ Օրակարգի 6-րդ հարցով էլ հաստատվեց աշխատակազմի աշխատակիցների թվականակը, հաստիկացուցակը և պաշտոնային դրույքաչափերը։ Վարչական ղեկավարների աշխատավարձը հրապարակեց համայնքի ղեկավարը։ Ամենաբարձր աշխատավարձը կստանա Ճոճկան համայնքի վարչական ներկայացուցիչը, կախված համայնքի բնակչության թվից։ Վարչական ղեկավար Շամլուխին 180,000, վարչական ղեկավար Մեծայրում 170,000, վարչական ղեկավար Նեղոց 40,000. Համայնքի ղեկավարի տեղական 110, խորհրդական 200, ղեկավարի օգնական 200, խորհրդական 150. Աշխատակազմի ղեկավար 210,000, առաջիկարգի մասնագետ հաշվապահ 85, առաջիկարգի մասնագետ 7, 120,000, երկրորդ կարգի մասնագետ 9 հաստիկ 78,000, վարորդ 148,000, ավագարար 78, բանվոր 78. Աստիկացուցակը սա է։ Օրակարգի նախավերջին հարցը նախկին համայնքների համայնքապետարանները լուծարելու մասին էր, իսկ վերջին հարցը Ախթալայի համայնքի ղեկավարի վարձատրության չափը որոշելու մասին։ Ավականուն առաջարկվեց համայնքի ղեկավարի հաշվարկային աշխատավարձը սահմանել 320,000 դրամ։ Ավականու անդամները միաձայն կողմ քվեարկեցին այս հարցին և հավելելով, որ լավ աշխատանքի գրավականը բարձր վարձատրությունն է։ Անահիտ Կարապետյան, Մերիկ Օլոլյան, Տիգրան Մարգարյան, Մոլորակ, Ախթալա։